Այս ամիս հանրությանը զվարճացրել են մի քանի զավեշտալի գործիչներ իրենց հայտարար դրսևորումներով, ինչպես նաև որոշ հարգորեն այրեր իրենց յուրօրինակ ելույթներով կամ արարքներով։ Գարիկ Պապոյան X-Factor նախագծի ժյուրին այնպես թունոտ ծաղրեց գյուղից եկած 17-ամյա պատանուն, որ Facebook-ի հայությունը որոշեց մի լավ ծաղրել ծաղրողներին։ Այդ գրահիկ ձեռառնոցին առավել զավեշտալի էր, քանի որ խեղճ գյուղացի տղայի ոչ այնքան բարձրաճաշակ երգը ծաղրեցին նույնքան ցածրաճաշակ մշակույթի կրողները, այն էլ երկրի ամենագավառական հեռուստատեսության բարձունքից։ Մարդիկ հատկապես թիրախավորեցին ժյուրիի ամենացինիկ անդամին՝ Գարիկ Պապոյանին, ու հիշեցրին կիսամերկ լուսանկարներով համասեռամոլություն տարածելը։ Տիգրան Աբրահամյան Մինչ ողջ ազգը դժվարությամբ հազարական դրամ էր փորձում հավաքել բանակի համար, նա միլիոներ էր մսխում պետական բյուջեից և ամեն Facebook-յան գրառման համար մի 15,000 դրամ պոկում բանակի պոտենցիալ փողից։ Սակայն ամենամեծ զավեշտն այն էր, որ այդքան գումար նրան տրվել էր կառավարության PR-ն անելու համար։ Մինչդեռ սասնած ծառերի օրերին բոլորը համոզվեցին, թե որքան ցածր էր մնացել կառավարության վարկանիշը և որքան անիմաստ էր վարձատրվել այս ապաշնոր ու թանկաբազար PR շիկը։ Գագիկ Մելիքյան Նա տականք անվանեց բոլոր նրանց, ովքեր համաձայն չէին 1000 դրամի օրենքի հետ, իսկ հետո զավեշտալիորեն փորձեց հետ ողորմի անել սեփական ասացը։ Նա մարդկանց վիրավորեց առանց հասկանալու, որ նրանք ոչ թե դեմ են հազարական դրամ տալ բանակին, այլ չեն ցանկանում իրենց սուղ միջոցներից փակել բյուջեի ճեղքերը, որոնք առաջացել են դղյակներ կառուցած ու երկրից միլիարդավոր դոլարներ հանած չինովնիկների հայրենանվեր թալանի արդյունքում։ Նաիրա Զոհրաբյան Վանաձորի ավականու 4 դավաճանը դիմադիրներին նա կատաղի դեմքով կոչ արեց տղամարդավարի խոստովանել, որ լքել են իրենց ընդդիմադիր դիրքերը, մոռանալով, որ ինքն էլ դեռ տղամարդավարի չի խոստովանել սեփական բազմաթիվ դավաճանությունները։ Ունեցեք այդքան տղամարդկություն, կանգնելու ասելու, որ դուք եք եղել, լավ եք արել և մի պարալիզացրեք ավականու աշխատանքը։ Թաքուն քվյարկելը տղամարդկություն չի, տղամարդկությունը նա է, որ կանգնեն ասեն, որ այո, մենք ենք եղել, լավ ենք արել սրա համար։ Լիսա Ալիսայի կերպար որով ներկայացող խորամանկ տիկինն իր կոտ Բազիլոյի Միքայել Մելքումյանի հետ փորձում են նոր բուրատինո գտնել ու նրա ոսկիներով մի կուշտ տեղ զբաղեցնել ապագա խորհրդարանում։ Տարբեր առիթներով մի լավ ուրախացնելով քաղաքականապես հասում ողջ հանրությանը։ Գևորգ Ալթունյան Լրատվադաշտը գրաված ապաշտոնների թիմը նախերացվեց նախագահականից, իսկ այնուհետև հանրային հեռուստատեսությունից։ Ի վերջո պաշտոնից ազատվեց նաև Հայաստանի թիվ 1 քարոշչա մեքենայի այս ղեկավարը, ով կարողացել է լիարժեք զրոյացնել այդ մեքենայի վարկանիշը։ Ամենաթիծաղելին այն է, որ նման ձախողումներ թույլ տված անձին միտեղ դասավորելու համար նրան տարան պաշտպանության նախարարություն։ Երևի թե մտածելով, որ բանակի վարկանիշն այնքան բարձր է, որ այն չի կարողանա իջեցնել նույնիսկ Ալթունյանը։ Մամիկոն Ասլանյան Իրապես զվարճալի է այն, որ նա քաղաքապետ է առանց քաղաքապետարանի, առանց բյուջեի, առանց ավականու և առանց աշխատելու հնարավորության։ Նա Հայաստանի միակ իշխանավորն է, որը չի կարողանում մարսել զորբայությամբ ստացված պաշտոնը։ Իհարկե, հնարավոր է, որ նա փրկվի, եթե Նաիրա Զոհրաբյանը մի գիշերում փոխի իր դիրքորոշումը, ինչպես դա արեց սահմանադրական փոփոխությունների ժամանակ, կամ Արթուր Բաղդասարյանը նորից ինքնազոհաբերվի և հայ ժողովրդի փրկության համար կոալիցիա կազմի ՀՀԿ-ի հետ։ Կորյուն Նահապետյան Մինչ լուսավոր Հայաստանը Վանաձորում բոյկոտում էր ավականու նիստերը և պարալիզացնում Հայաստանի երրորդ քաղաքի կենսագործունեությունը, այդ կուսակցության առաջնորդը փորձում էր պարալիզացնել Կորյուն Նահապետյանի հանձնաժողովի աշխատանքը։ Ես ճանաչում եմ գիտողություն անել, ես ձեզ Այսպիսով ազգային ժողովում սուր լեզվակռիվը, մանկապարտեզային վարքագծի մեղադրանքներն ու կարմրժռած դեմքերը ևս մեկ անգամ մեծ ուրախություն պարգևեցին հայ հանրությանը։ Սեյրան Սարոյան Նրա հերթական շեդևրալ ելույթը մեծ ցնծություն էր շատերի համար։ Նա իր անկեղծ խոսքով ու գեներալական հումորով լիցքաթափեց խորհրդարանական լարված մթնոլորտն ու քարոզեց 1000 դրամանոցների օրենքի օգտին, ավետելով բանակից գողացողների աստվածային պատժի մասին։ Լես չեմ տեսել, որ բանակի զինվորի հաց գողացողներն հանգարս կրակի մեջ չեն գրան։ Կամ երեխի նարկաման են դառնում, կամ գումար բաց, կամ կազինոներում այդ թուղերը խամուն են դառնում։ Անաս որ էդի թողե կասույսին։ Մեկ հետևից էլ քանի մեկ առաջից։ Նույն բանին գասում, սա նույն արձն դալի։ Հիմա դալի նախարար կրուտի տեղի նույն արձը որ պատասխանաս։
Նա միայն մոռացավ ասել, թե ինչ միացնում, ինչ պատիժ է սահմանվել պետ պատվերով բուժման փողերը յուրացնողների, ճանապարհների ասֆալտը գողացողների եւ բոլոր մյուս թալանչիների համար։ Էդուարդ Շարմազանով Կարեն Կարապետյանը շանտողություն բառն օգտագործեց սննդի որակը լավ չստուգելու պարագայում, իսկ ՀՀԿ խոսնակը վերցրեց վարչապետի տերմինաբանությունը եւ շանտղը հայտարարեց նրանց, ովքեր կփորձեն յուրացնել բանակի համար հավաքվելիք հազարական դրամները։ Այսպիսով վարչապետը դարձավ քաղաքական նոր լեքսիկոնի հիմնադիր, իսկ ԱԺՓ նախագահը քֆուր դնելը դարձեց հանցագործության համար սահմանված իրավական պատասխանատվության հենասյուն։ Մահմուդ Ահմադինեժադ Աշխարհի ամենահարուստ ու հզոր պետության Իրանի նախկին նախագահը երկարատև պաշտոնավարումից հետո այնքան միամիտ է գտնվել, որ ոչ մի ունեցվածք չի դիզել։ Այս հարիֆ նախագահը հիմա չոբան է դարձել եւ անաստապահությամբ է իր հացը վաստակում։ Այս դեպքում վիճելի է, թե ով է առավել զավեշտալի Իրանի նախկին նախագահը, թե մեր ժողովուրդը, որի գրեթե ամեն մի չինովնիկ հարյուրապատիկ ավելի ունևոր է, քան միլիոնապատիկ ավելի հարուստ հարևան երկրի նախագահը։